Alors vous savez qu'en France, le mot révolution ne fait pas peur. Գիտեք, Ֆրանսիայում հեղափոխություն revolution Révolution. հեղափոխություն բառը չի վաղ չի ներշնչում։ Et ce qui s'est passé en Arménie au printemps a été vu en France de manière extrêmement positive. Իսկ այն ինչ տեղի ունեցավ Գառնանը Հայաստանում, Ֆրանսիայում ընկալվեց չափազանց դրական։ La presse française a relayé avec une très grande sympathie les événements d'Arménie. Լրատվական միջոցները մեծ ուրեմն ինչ ասեմ սիմպաթիայով անդրադարձան բոլոր այն իր համակրանքով, հա, արձագանքեցին Հայաստանում ընթացող այդ ժամանակ ընթացող բոլոր ուրեմն իրադարձություններին։ Pourquoi? Tout d'abord parce que ces événements se sont déroulés de manière extrêmement pacifique. Ինչու առաջին հերթին որ այդ ընթացող իրադարձությունները չափազանց ծայր աստիճան խաղաղ մթնոլորտում ընթացան։ J'ai pu moi-même en témoigner auprès de mes autorités. Jamais l'ambassade ou les Français d'Arménie n'ont ressenti le moindre danger pendant ces événements. Եվ ես ինքս իմ պատկան իշխանություններին ի պաշտոնե արդեն փոխանցեցի այն տեղեկատվությունը, որ երբևիցե եւ ոչ մի անգամ այդ ժամանակահատվածում ընթացող իրադարձությունների ժամանակ ոչ մի ուրեմն ֆրանսիացի ոչ մի ինչ որ վտանգի կամ ինչ որ դժվար կացության մեջ չի հայտնվել։ Ce qui a également été très favorablement vu par les observateurs français, c'est que c'était vraiment la révolution du peuple arménien sans interférence extérieure. Գիտեք ինչ, մի բան, որը իսկապես միով բանիվ նաև արձանագրվեց դիտորդների կողմից, ֆրանսիացի, սա իսկապես այնպիսի մի իրադարձություն էր, որը տեղի ունեցավ առանց դրսից կամ կողմնակի ուժերի անմիջական եւ ընդհանրապես ուղղակի կամ անուղղակի միջամտություն։ À Yerevan, à Gyumri, à Vanadzor, ce sont les vrais gens qui sont descendus dans les rues. Երևանում, Գյումրիում, Վանաձորում ժողովուրդն էր, որ դուրս էր եկել փողոց։ Voilà, ce ne sont pas des partis politiques, ce ne sont pas des groupes, ce sont les citoyens d'Arménie qui ont fait cette révolution. Դրա ուրեմն կուսակցական խմբավորումներ էին, ոչ առավել եւս քաղաքական կուսակցություններ էին, փողոցում ուրեմն ցույցերի դուրս եկած մարդիկ, դա ժողովուրդ։ Autre élément important, tout s'est déroulé selon les règles constitutionnelles de l'Arménie. Մի էլի կարևոր ուրեմն տար եւս ամեն ինչը ընթացավ համանդրության ուրեմն տարին եւ ոգուն համապատասխան։ Donc ça a été une révolution très ordonnée. Այսինքն ասելու համար, որ շատ ուրեմն կարգավորված եւ ղեկավարված ճիշտ կազմակերպված հեղափոխություն։ Mais j'utilise délibérément le mot révolution parce qu'on sent qu'à travers ces événements, il y a un avant et un après. Ես հատուկ նշեցի հեղափոխություն բառը, որովհետեւ այդ իրադարձությանը անդրադառնալով զգացումը կա, որ եղել է դրան նախորդող եւ դրան հաջորդող։ Եվս։ Et cet après, on le sent au quotidien, c'est un engagement nouveau de l'ensemble des Arméniens en faveur de l'avenir de leur pays. Իսկ հետ հեղափոխական այդ իրողությունը, սա դա այն իրողությունն է, որը մենք բոլորը զգում ենք, որ հայ ժողովուրդը պահանջատեր է կանգնել, հանձնառու է, ուրեմն իր ձեռքը ստանձնելու իր երկրի ուրեմն եւ իր ապագան։ C'est une énergie, c'est un optimisme, c'est un dynamisme nouveau. Գիտեք ինձ նոր էներգետիկա է, նոր ուրեմն էներգիա է եւ նոր լավատեսություն։ Et c'est pour ça que la rencontre hier entre le président de la République Emmanuel Macron et le Premier ministre Nicole Pachinian était extrêmement importante. Եվ երևի թե պատճառներից մեկն էլ դա էր, որ երեք կայացած հանդիպումը Ֆրանսիայի Հանրապետության նախագահի պարոն Էմանուել Մակրոնի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև կայացած հանդիպումը ջերմ մթնոլորտում ուրեմն տեղի ունեցավ։ Parce que ça a permis une première rencontre entre les deux dirigeants. Նախ որ երկու երկրների ղեկավարները առաջին անգամ էին հանդիպում։ À un moment où nous avons des échéances très importantes devant nous, notamment le sommet de la francophonie et la visite d'État du président de la République en Arménie à cette occasion. Մանավանդ որ դա ուրեմն տեղի ունեցավ մեզ բոլորիս սպասվող երկու շատ կարևոր իրադարձությունների նախաշեմին, առաջին հերթին նկատի ունեմ Աշնանը Հայաստանում ակնկալվող ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը եւ բնականաբար, որին կնախորդի անմիջապես նաեւ այդ շրջանակներում Ֆրանսիայի Հանրապետության նախագահի պետական այցը Հայաստան։
Et évidemment, l'ambiance hier à Bruxelles était extrêmement chaleureuse autour de cet entretien. Եվ բնականաբար պայմանավորված այդ հանդիպումով երեք Բրյուսելում մթնոլորտը շատ ջերմ էր Et le changement qui a eu lieu en Arménie, évidemment, donne une nouvelle dynamique à la relation entre nos deux pays. եւ այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանում, նոր դինամիկա են հաղորդում մեր երկու երկրների ուրեմն երկկողմ հարաբերություն։ Alors pour élaborer sur cet aspect de nouvelle dynamique, pourquoi? Երևի թե կարելի է միտքը զարգացնել, բացատրելով, փորձելով բացատրել մի փոքր ինչով է պայմանավորված, ինչու այդ նոր դինամիկան։ Parce que, évidemment, tout le monde en France regarde les réformes qui sont mises en place en Arménie. Ինչու, որովհետև Ֆրանսիայում բոլորը հետևում են բարեփոխումների այն գործընթացին, որը այսօր իրականացվում է Հայաստանում։ Et tout le monde a compris qu'il y avait un engagement très fort des nouvelles autorités arméniennes pour lutter contre la corruption, pour lutter contre les monopoles, pour lutter contre les oligarchies. Եվ որովհետև բոլորին ուշով հետևողներին ուրեմն եւս մեկ անգամ բարձ դարձավ, որ իսկապես շատ հստակ հանձնառություն են ստանձնվել հայաստանյան նոր իշխանությունների կողմից եւ մանավանդ պայքարը վճռական ուղղված ուրեմն կոռուպցիայի դեմ, օլիգարխիկ կառույցների դեմ եւ մենաշնորհային այդ բոլոր կառույցների դեմ։ Et ce message est très important pour tous les partenaires français de l'Arménie. Իսկ սա շատ կարևոր ուղերձ է Հայաստանի բոլոր գործընկերների համար։ Et notamment les acteurs économiques. Եվ մանավանդ տնտեսվարող ուրեմն ոլորտի դերակատարների համար։ La mise en place en Arménie d'un état de droit fonctionnel et d'une économie de marché où la concurrence est respectée change le contexte pour les investissements étrangers. Արտաքին օտարերկրյա ներողություն արտասահմանյան ներդրումների համար ծավալված այդ վճռական պայքարը հաղթահարելու ուրեմն կոռուպցիան եւ ստեղծելու շուկայական հավասար պայմաններ ուրեմն բոլոր ուրեմն տնտեսվարող սուբյեկտների համար սա չափազանց կարևոր ազդակ է։